Բարևձեցի բարեկամներ, դուք դիտում եք ամենք փոսի պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Ստեփան Դեմիրճյանը, շնորհակալություն Ստեփան Դեմիրճյան, որքան ես եմ նկատել, գուցե սխալվում եմ, որ դուք հարցազրույցների, լրատվամիջոցների, շփումների եւ նաեւ ազգային ժողովում ելույթների առումով մի քիչ ավելի пассив էիք, դա ինչ որ մարտավարություն է, թե պարզապես ինձ է թվում, թե դա զուգադիպություն է։ Որևէ մարտավարության խնդիր չկա։ Այդպես է ստացվել, բայց իմ տեսակետները ես արտահայտել եմ, նաև արտահայտել եմ քվեարկությամբ։ Եվ այն պատրաստ եմ։ Դե ուրեմն ինձ հետաքրքիր երկու քննարկվող հարցերի վերաբերյալ, մեկը գազային պայմանագիրն է, մեկը կուտակային, ուրեմն կենսաթոշակն է, երկուսի վերաբերյալ մեր, ուրեմն հերոստատողների համար ձեր կարծիքը արտահայտեք։ Գազային պայմանագիրը, որ ասում են, որ 30 տարով չէ, պետք չէր եւ այլն, ինչ որ ստրկացնող բան կա եւ համաձայն եք, համաձայն չեք։ Ուրեմն երկու պայմանագրերի հետ կապված իմ տեսակետը հստակ է եւ ես ինչպես ասացի արտահայտել եմ քվեարկությամբ։ Ես դեմ եմ քվեարկել ինչպես խմբակցությունը, ինչպես բոլոր ոչ իշխանական ուժերը։ Գիտեք, ճիշտաբերում է գազային այդ պայմանագիր։ Այդպիսի պայմանագիր ուղղակի չի կարելի ստորագրել, անկախ նրանից դա ռուսական ընկերություն է, ամերիկյան ընկերություն է, թե եվրոպական ընկերություն է, այդպիսի բացառիկ իրավունքներ չի կարելի։ Խոսքով դա նույնիսկ քննարկելու նյութ չի, այդպիսի պայմանագրեր չի կարելի ստորագրել։ Ճիշտաբերում է եւ նաեւ այս կապակցության կարգավորությունը չի ասել պարտքի մասին անընդհատ, որովհետև հիմնավորում են քայլերը, պարտքեին, երբ որ գույքը տվեցին, երբ որ կնքվեց գույք պարտքի դիմաց գործարքը, այսինքն միշտ հիմնավորում են, դե ինչ անենք, պարտքենք, ստիպված ենք դա անել, բայց նախ հարց է առաջանում, իսկ ինչու եք պարտք, ինչպես են առաջացել այդ պարտքերը, եւ որ պատասխան տալու դրա համար։ Եվ ինչ կարող ենք պատասխանել։ Եվ այդ կապակցությամբ հիմա մենք նախաձեռնում ենք, որպեսզի ազգային ժողովը ստեղծվի ժամանակավոր հանձնաժողով, որը ուսումնասիրի այդ գազային պայմանագրի հետ կապված հարցերը, թե ինչպես եղավ, որ այդ պարտքը առաջացավ։ Դե բոլոր քաղաքացիներին հետաքրող հարց է, որտեղ 2 կամ 3 տարի հետո պարզվի, որ ինչ որ մեկին էլ ինչ որ մի բան պարտք է, հա՞։ Այո, իհարկե։ Թափանցիկություն չկա հաստ երևույթին դրա։ Իհարկե։ Բացարձակապես թափանցիկություն չկա, առհասարակ սա գործելակերպ չէ, դատապարտելի գործելակերպ է, ըստ էության թաքցնում էին, որ գինը թանկացել է գազի, քանի որ ընտրություններ էին, ընտրությունների տեղից չէին ուզում լրացիչ դժգոհություն առաջացնել, ակնհայտ է այս ամենը, դրա համար իհարկե մենք նախաձեռնում ենք այդ ժառանգակարող հանձնաժողովի ստեղծումը։ Ըստ ձեզ այդ գազային պայմանագիրը եւ մաքսային միության անդամակցելու որոշումը դրանք չոր պատճառը հետևանքային կապ ունեն իրար հետ, թե չէ։ Իհարկե, ինչ վերաբերում է մաքսային միությանը, այստեղ նաեւ պետք է նշել, որ առաջի հերթին կարծում եմ պայմանավորված էր անվտանգության գործոնով, բայց բոլոր դեպքերը մենք կողմ ենք, անգամից ասեմ, մենք կողմ ենք Ռուսաստանի հետ ստրատեգիական հարաբերությունների ամրապնդմանը, սակայն առանց գույք պարտքի դիմաց տիպի գործարքների դրսևորումների, եւ բնականաբար նաեւ դա չի նշանակում, որ պետք է կնքվեն այսպիսի պայմանագրեր։ Կրկնում եմ, անկախ նրանից, թե ում հետ է կնքվում, ուղղակի չի կարելի այսպիսի պայմանագրեր կուտակային կուտակայինի հետ կապված, պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի հետ կապված, նույնպես մեր տեսակետը, իմ տեսակետը հստակ է, եւ ես դեմ եմ քվեարկել։ Մենք աջակցում ենք նաեւ դեմ եմ այդ շարժմանը, ես անձամբ նաեւ մասնակցեցի այդ հանրավաքին, դե պետք է ասեմ, որ սա քաղաքացիական հասարակության, քաղաքացիական նախաձեռնության եւ քաղաքական ուժերի համագործակցության շատ լավ օրինակ է։ Պարոն Դեմիրճյան, ինչու եք դեմ այդ համակարգին։ Ինչու ենք դեմ, կոնկրետ ինչու ենք դեմ։ Ուրեմն ճիշտ են բարձրացնում հարցերը, այդ երիտասարդներ այդ դեմ նախաձեռնությունը։ Նախ
Դա հարվածում է մարդկանց գրպանին։ Ինքը ինչը չի կարելի այս ցանը պայմանում։ Գիտեք, եթե շատերը համատաբար բարձր վարձատրվող քաղաքացիներ են, դա չի նշանակում, որ այդ 5 ավելի 10%-ը չի հարվածում նրանց գրպանին։ Երկրորդը ժամկետի հարցը 40 տարի 40 տարեկաններին, 25 տարի 74 թվականից այն կողմ։ Չէ, այսինքն եթե դու 18 տարեկան ես, կստանաս 45 տարի 63 տարեկան 45 տարի հետո։ Ժամկետը շատ ուրեմն մեծ է, անհետ է դու, այսինքն ուտնելի կլիներ, եթե լիներ ավելի կարճ ժամկետ, 10 տարի։ Եվ ամենակարևորը, ինչ է արվել է շատ երկրները, 18 տարեկանից 45 տարի արվում, իսկ նվազագույնը անում է 74 թվից 23 տարի, շատ մեծ ժամկետը։ Եվ ամենակարևորը, իհարկե, ինչի մասին շատ են խոսվել, ինչի մասին շատ են ասել, վստահության հարցն է, վստահության հարցն է։ Բնականաբար վստահություն չկա այս կառավարության նկատմամբ, եւ ինչը շատ ցավալի է, մարդիկ կորցել են իրենց հավատը երկրի ապագայի նկատմամբ, մարդիկ հեռանում են երկրից, հեռանկար չտեսնելու։ Վստահության հարցը, սա ամենա կարևորն է, առասելակ երկիրը խորը վստահության ճգնաժամի մեջ է, եւ որպեսզի այս վիճակից դուրս գանք, միշտ ենք մենք դա ասել, պետք է առաջին հերթին հաղթահարվի այս վստահության ճգնաժամը։ Ինչ կարելի է անել երկրում հաղթահար ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու միջոցով։ Արդյոք այս շարժումը, այս հանրահավաքը, որ սկսվել է, կարող է դառնալ քաղաքական շարժում եւ նպաստել այն նպատակներին, որոնց մասին դուք ասացիք։ Նու այդ հարցը արդեն ճիշտ կլինի ուղել այդ նախաձեռնող խմբին իրենց մտադրությունների մասին, սակայն ես որքանով գիտեմ, այսինքն ես կարծացի նրանց հայտարարությունը, նրանք որևէ քաղաքական հավակնություն չունեն, թե ինչ կլինի ժամանակը ցույց կտա, բայց կարծում եմ, սա շատ լավ օրինակ է, համագործակցության օրինակ է, քաղաքացիական հասարակության և քաղաքական ուժերի միջև։ Խնդիրները լուծելու ձևերի մասին, հա, որպես կուսակցություն, հա, նպատակ է դրել Սերժ Սարգսյանի հերացումը։ ՀԿ-ի խմբակցությունը ուրիշ է, և ՀԺԿ-ն ուրիշ է։ Դուք էլ այդ ՀԺԿ-ն նույնպես այդպեսի նպատակ է դրել։ ՀԺԿ-ի նպատակները հայտնի են, շատ հստակ են, ինչ առաջել ասեցի, ՀԺԿ-ն գտնում է, որ երկրի զարգացման նախապայմանը այս արատավոր, ինչպես ասում ենք, այս քրեա օլիգարխիկ համակարգից ձերբազատվելն է, թե գործող վարչախումբը, թե նախորդ վարչախումբը հանդիսացել են երաշխավոր այս համակարգի։ Այս վիճակից դուրս գալու համար առաջին հերթին ուրեմն պետք է երկրում անցկացնել ժողովրդավարական ազատ արդար ընտրություններ, ձևավորել ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն։ Սա է մեր հստակ տեսակետը։ Լուծումը Սերժ Սարգսյանի հերացումն է։ Լուծումը հեռանալը բնականաբար ինքնանպատակ չէ, լուծումը արդար ընտրությունների միջոցով ժողովրդի վստահությունը վայելող իշխանության ձևավորումն է։ Լուծումը այս կրիմինալ օլիգարխիկ համակարգի ձերբազատվելն է։ Լուծումը իշխանությունը բիզնեսից տարանջատելն է։ Այսօր երկրում լավագույն բիզնեսը դա իշխանությունն է։ Այսօր իշխանությունը օգտագործվում է բիզնես նպատակներով, իշխանական նպատակներ օգտագործում են, պաշտոնները օգտագործում են բիզնեսի համար, կամ իրենց կամ իրենց մերձավորների, տեսնում եք, թե բարեկամները, որդիները, զավակները եւ այլն, շատ պաշտոնյաները ինչ հաջողակ բիզնեսմեններ։ Երբ ասում ենք քրեա օլիգարխիկ, հենց դա նկատի ունենք։ Երբ ասում ենք քրեա օլիգարխիկ, այո, նկատի ունենք, քաղաքական իշխանությունը սերտաճել է բիզնեսի հետ, այսինքն իշխանությունը վերածվել է բիզնեսի, և
մի խումբ մարդիկ թելադրում են, ուզում են թելադրել մի ամբողջ ժողովրդի իրենց կամքը։ Իշխանությունը ասում է, սպասեք մինչև հերթական ընտրությունները, մինչև 2017-18 թվականները, եւ այդ ժամանակ հաղթեք, խնդրեմ, ինչու եք ուզում բան։ Հետո ընտրությունները կերծում են, նրանք ասում են, դե սպասեք մինչև 23-24 թվականը, եւ այսպես շարունակ, հա, այս տեղապտույտից դուրս գալու ռեցեպտը ո՞րն է։ Այո, դա ուրեմն ստանդարտ խոսակցություն է, սպասեք, պատրաստվեք մյուս ընտրություններին, եւ այլ, իհարկե։ Լուծումը ասացի նույնն է, այդ լուծման համար ուղղակի անհրաժեշտ է կոնսոլիդացիա, քաղաքական ուժերի, քաղաքացիական հասարակության, դա է լուծելու հարցը։ Լուծումը արդար ընտրությունների միջոցով իշխանության ձևավորումն է։ Այո, հեղացումը այս իշխանության, որը ձախողվել է բոլոր ոլորտները, ակնհայտ է։ Այո, օրինակ 2003 թվականին ձեր օրինակով ընտրվեցեք դուք, հրճակվեց Քոչարյանը, չէ՞։ Ինչ պետք է աներ ժողովուրդը, որպեսզի պահպաներ այն նվաճումը, որ ուներ։ Ինչ կարող էր անել։ Կամ 2008 թվականը եւ նույնը, նույն բաները։ Ես բնականաբար ես չեմ մեղադրում ժողովրդին, հակառակը ես շնորհակալ եմ եղել, ես տեսել եմ վերաբերմունքը, տեսել եմ, թե ինչ հույսեր եմ կապում, ես էլ իմ հերթին ամեն ինչ արել եմ իհարկե այդ հույսերը արդարացնելու համար։ Դե գիտեք ինչ, հիմա մի անգամ չի ստացվում, երկրորդ անգամ չի ստացվում, բայց ի վերջո ստացվել է, ի վերջո հասարակությունը պետք է հաղթի։ Այսօր ցավոք շատ մեծ է խորնե բարյալըքումը, հասարակությունը, մարդիկ հեռանում են, եւ այս պայմաններում իհարկե ընդդիմության գործնելը դժվար, սակայն բոլոր դեպքերում ես վատատես չեմ եւ ես ուսով եմ, որ ի վերջո մենք կհասնենք մեր նպատակներին։ Իշխանապողություն, որպես այդպեսին արտահերթ ընտրություններ, միայն 98 թվականին են Հայաստանում տեղի ունեցել, այն էլ ոչ թե ընդդիմության պահանջով, այլ իշխանական թիմի պարակտման պատճառով։ Այդպիսի բաննի վրա մենք պիտի հույս դնենք։ Իհարկե ոչ։ Խոսքը իհարկե մեզ պետք չի։ Մեզ պետք է, ասացի, ինչ է պետք։ Մեզ պետք է, որպեսի ժողովուրդը, որը օտարված է քաղաքականությունից, ինքը ձևավորի իշխանությունը, սրանք պետք է դեպքեն, սրանք պետք է հասնեն։ Դուք ասացիք Գույք պարտքին դիմաց, այսօր տարիներ անց դուք կարող եք ասել այնուամենայնիվ, որն էր այդ գործարքի նպատակը, ինչի համար էր այդ գործարքը կատարվել։ Նո, էլի պարտք էին թակում, ճառաջել ես ասացի, դրա համար նախ պետք է ճշտել, թե ոնց է լինում, որ անդրադ ինչ-որ պարտքեր են առաջանում։ Սա էլ ուրեմն վերջերս դիսկուսիա է դրում, չէ՞, թե որ գործարքն է հաջող, ոչ գազի գործարքն է, գազային պայմանագրին է հաջող գործարք, ոչ Գույք պարտքի դիմացն է հաջող։ Հա, իրար մեղադրում են հիմա դեռ։ Առասարակ մենք դեմ ենք, կրկնում եմ, կողմ լինելով ստրատեգիական համագործակցանը Ռուսաստանի հետ, մենք դեմ ենք այս սկզբունքի կիրառմանը։ Արդյունաբերական ձեռնարկությունների մասով դա թերևս արդարացված կլիներ, եթե ձեռնարկությունները աշխատեին, լիարժեք օգտագործվեր արտադրական պոտենցիալը, ստեղծվեին աշխատատեղեր, ինչը ցավոք տեղի չի ունեցել։ Հավասարակ կարելի է նույնիսկ սիմվոլիկ գնով տալ գործարանը, եթե կան այդ երաշխիքները, այսինքն եթե գիտես, որ եթե դարձում է ինչ-որ ծրագրի համաձայն, եւ ձեռնարկությունները աշխատում են, աշխատատեղերը ստեղծում, պոտենցիալը լիարժեք օգտագործում են, դա տեղի չի ունեցել։ Հիմա դժվարն եմ ասել, թե ինչ վիճակվում է, նաեւ գիտենք, որ ստեղծել են ազատ տնտեսական գոտի, սպասենք, տեսնենք, թե ինչ արդյունքներ այդ զոնայում ստեղծել են։ Այո, ազատ տնտեսական գոտի, այդ խոսակցությունն էլ վաղուց էին գնում ազատ տնտեսական գոտի մասին։ Հայկական կողմը չի շահել այդ Գույք պարտքի դիմաց այդ գործարքից, գուցե ռուսական կողմն է շահել, կամ գուցե ռուսական կողմի նպատակը հենց այն էր, որ այդ գործարանները չաշխատեն։ Ու եթե չի աշխատում, չեմ կարծում, թե որևէ մեկը շահել է։ Մեկը շահել է,
հուսանք, որ ի վերջո կաշխատեմ։ Կոնկրետ մարզ գործարանը, որը դուք եւ ամենադժվար տարիներին էինք ղեկավարում եւ որը աշխատում էր արդյունավետ հենց այդ դժվար տարիներին, արդյոք վիճակն այնպիսին է, որ այլևս վերականգնել, այսինքն անդառնալի պրոցեսներ են տեղի ունենում եւ այլևս վերականգնել, վերագործարկել հնարավոր չէ։ Շատ լավ, նախ իսկապես կառուցվեց ծանրագույն պայմաններում մարզ գործարանը շահագործման հանձնվեց, նաև արտադրանք էր տալիս, իհարկե, իհարկե, զորությունները չէին օգտագործում դե արժեք, շատ հեռու էր դալի արժեք օգտագործումից, բայց այնուամենայնիվ այդ դժվարին պայմաններում կարողացեցինք արտադրանք տալիս այդ գործարանը, մարդիկ աշխատելով ստանում էին։ Հիմա թե ինչ վիճակում է, ես մի քիչ առաջ ասացի, ես հիմա չեմ կարող ասել, կան ժամանակ է անցել, բայց իհարկե սարքավորների մի մասը արդեն հնացել է, բայց կան սարքավորներ, որոնք ուրեմն հնացած չեն, կան առաջնակարգ արտադրական տարածքներ, ինֆրաստրուկտուրա, մի խոսքով կարծում եմ կարելի է եւ պետք է ուրեմն աշխատացնել այդ Քն այս հարցում էլ եք լավատես, հա՞։ Դե սպասում եք։ Շատ շնորհակալ եմ պարոն Դեմիրճյան հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ այսօրվա զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր ՀՀԿ կուսակցության նախագահ Ստեփան Դեմիրճյանը, մենք հանդիպենք երկու շաբթի օրը, տեսյուն։